Ալիս Սողոմոնյանն իր Facebook-յան էջում գրում է. Հայաստան դաշինքի հայադավները. Սրանք Հայաստան դաշինք կոչվող երկրի ներքին թշնամիներով լցված արհեստածին կազմակերպության հանցագործ անդամները առիթներ են փնտրում փնովելու մեր երկրի լեգիտիմ իշխանությանը։ Հիմա էլ, այսպես ասած, հայտարարություն են տարածել, որ իբր թե շատ են ցավում 44-օրյա պատերազմի մասնակից մեր զինվորների նահատակության համար։ Սուտ, սրանք այդ ազգադավները մոռացել են, թե ինչպես 2016 թվականի ապրիլյան քարորիայի հաջորդ տարում այդ նույն օրը ապրիլի 2-ին կազմակերպեցին ընտրություններ կոչված իրենց հերթական կեղծարարությունը և հրավառություն անցկացրեցին գորուն գոչյուններով, տոնելով իրենց հաղթանակը։ Սրանք մոռացել են 1999 թվականի հոկտեմբերի 27-ի գիշերն անցկացրած իրենց տոնախմբությունը, տականքների ներքին թշնամիների այդ խրախճանքը ամենազզվելի, ամենաարգահատելի պահվածքն էր, այն պղծում էր իրենց դավադրության արդյունքում մեր երկրի սպանված պետական և քաղաքական գործիչների հիշատակը։ Հիմա բարբաջում են, վայնահաչում են, հիմա մարդասիրություն են խաղում, երբ ժողովրդի ընտրյալ իշխանությունը ուզում է Տերտերյանի մեղմ երաժշտության ներքո ոչ հրավառությամբ հարգել հիշատակը սարդարապատի հերոսների, ում ջանքերով դարեր անց Հայաստանը վերագտավ իր անկախությունը և իր նախկին հսկա տարածքի մի մասի վրա կայացրեց առաջին հանրապետությունը։ Պատերազմի ծանր տարում, երբ ֆաշիստական բանակն արդեն ընդհուպ մոտեցել էր Մոսկվային, Ստալինը որոշեց նոյեմբերի 7-ին շքահանդես կազմակերպել Մոսկվայում։ Հետոն գիտեք, շքահանդեսին մասնակցող զինվորականները կարմիր հրապարակից մեկնեցին ռազմաճակատ, և Ելնայի մոտ կազմակերպված մեր հայրենակից Հովհաննես Բաղրամյանի հաջողված ծրագիրներ առաջին հակագրոհով թշնամուն հետ շպրտեցին Մոսկվայի մատույցներից։ Ստալինն արժևորում էր նոյեմբերի 7-ի հաղթանակի նշումը, ինչ իրավիճակում էլ լինի, մեր իշխանությունը սարդարապատի հաղթանակն է վերհիշում, ինչ իրավիճակում էլ լինի մեր երկիրը, սրանք այդ Հայաստան անվանումը ոչ արժանիորեն կրող դաշինք կոչվածի սրբապիղծ անդամները, մեր երկիրը ներսից քանդողները, իրենց հանցագործ ղեկավարով մոռանում են Ղարաբաղյան մաֆիոզ կլանը, մինչ օրս ղեկավարող, և հիմա արդեն ստվերից իրենց ղեկավարողի և անբաստանյալի կարգավիճակն ունեցողի դավաճանական պահվածքն ու հանցավոր գործունեությունը 44-օրյա պատերազմի օրերին։ Մոռանում են զինվորներին ղեկավարող որոշ գեներալների դավաճանությունները, որոնց արդյունքում հազարավոր անմեղ զինվորների զոհեր եղան։ Այդ դավաճաններն այսօր սրբի կերպար են առել և իբր նահատակների հիշատակ են ուզում պահել։ Ականջդ կանչի ջիվանի, խելքի աշեցեք, բայց ամեն չարախոսության հակառակ, սարդարապատը, որ մեր երկրի ինքնության լուսավոր կետն է, մեր պարծանքն է, պիտի հիշվի անպայման, պիտի նշվի որպես հենասյունը առաջին հանրապետության։ Հետգրություն, չէի ուզենա կրկին վերադառնալ քաղաքականություն կոչված այդ նողկալի դաշտը, ուր շատ, չափազանց շատ են ազատորեն վխտացող ներքին տականքները, մեր երկիրը ներսից քարուքանդանող, փորձող ներքին թուրքերը, և նրանց անտանելի ներկայությունը չի թողնում, որ մեր ազգային ժողովն իր դերը կատարի, որ մեր երկիրն ազատորեն և անկաշկանդ շտկի իր մեջքը։ Կարգի բերի այն, ինչ դրանք քանդել են տասնամյակներ շարունակ։ Այդ կեղծ զինվորականներին հիշեցնեմ, որ սեպտեմբերի 21-ը սոսկ կոնկրետ իրադարձության վավերագիրը չէ, սոսկ տարեթիվ չէ, այն ունի խորհուրդ և գաղափար, և այդ գաղափարը համազգային է։ Ֆրանսիացիները վաղուց դադարել են Բաստիլ բարի մեջ սոսկ բանտը տեսնել, նրանց համար Բաստիլի գրավումը հանրապետության վերականգնման խորհրդանիշ է, սարդարապատը մեզ համար այդ նույն խորհրդանիշն է, և մեր սերունդները որքան ավելի տեղեկացված լինեն, այնքան նրանց մեջ երկար և ամուր կապրի հայկական ոգու և զենքի հաղթանակի գաղափարը։ Սարդարապատում հավաքական հերոսը ժողովուրդն էր, աշխարհազորային ժողովուրդը, և նրա այն օրերի կերպարը նոր սերնդի մեջ պիտի ամուր տպավորվի նաև այս օրինակ միջոցառումներով, ինչքան էլ դա չուզեն Հայաստան սուրբ անունն իրենց արհեստածին և դավաճան կազմակերպության վրա հանիրավի գրած ներքին դավադիրները։ Այսքան բան, Ալիս Սողոմոնյան։ Անը մարտ արավեր նետողը, մարտ արավեր է նետում Հայաստանի Հանրապետության քաղաքացուն։ Քաղաքացուն, ուրեմն լսեք այ մոծակներ, 3-4 ամիս առաջ, այսինքն Չարաբաստիկ, Ռոբիկի և Սերժիկի, ես իրենց անուն ազգանուններով չեմ դիմել, որտեղ իրենք արժանի չեն, որպեսզի ես իրենց անուն ազգանուններով դիմեմ, որտեղ իրենք հայ ազգի ապագան գնդակահարածներն է, հայ ազգի ապագայի հաշվին հարստացածներն են, հայ ժողովրդին, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին 20-25 տարի գերեվարված հայախոս թուրք տեսակներն են, այո, թուրք տեսակներն են, ինչ հայախոս, դրանք իսկի հայերը նորմալ չեն է կարում խոսեն։ Մի խոսքով, ձեր պապաները, այն ժամանակ 2018 թվականի ձևոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ազատվեցին գերեվարությունից և ընտրեցին իրենց արդարընտրությունով իրենց իշխանությանը, դուք ամեն օր ասում եք, որ դուք պետք է տիրանաք, հրով լնի, սրով լնի, այրունով լնի, ձեր այդ փողերով լնի, ձեր այդ բիսետքի խուժաներով լնի,
պետք է տիրանակ իշխանությանը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, այդ քաղաքացիներից մեկը ես, հստակ ձեզ ասում եմ, եթե դուք փորձեք Հայաստանի Հանրապետության իշխանությանը ինչ որ այունով, հրով, թրով, սրով փորձանեք տիրանակ, ապա Հայաստանի Հանրապետության քաղաքացին ձեզ հրով, սրով դիմավորի։ Հրով, սրով կդիմավորի, որից մեկն է այդ ասողներից ես եմ եղել, եւ ես իմ ընտրության իրավունքս, իմ ընտրած իշխանությունս սրբորեն պաշտպանել եմ ավազակախմբերից, ովքեր կորցրել են իրենց թալանելու այդ հաճույքը եւ ամեն ինչ անում էին, որպեսզի վերադառնան իրենց թալանելու գործին, քանի որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, այսինքն ինչ էին անում, այն մարդիկ ամեն ինչ արեցին, տեսան, որ ժողովուրդը իրենց ուշադրություն չի դարձնում, այս չարաբաստիկ պատերազմը իրենց կողմից ստորագրած դավաճանված, որ ամեն օր 20-25 տարի միշտ բանակցել են հանձնելու թեմաներով, որ այդ տարածները պետք է հանձնեն, իր օրը ցերեկով 20-25 տարի դավաճանված, իրենց կողմից դավաճանված պատերազմը ուզում էին փորձանեն, ապրադանյա չէ, փորձանեն Բարթեն վարչապետի վրա, հայ ժողովրդի կողմից ընտրված վարչապետի վրա, դա էլ իրանց մոտ չստացվեց, որտեղ իրենց խաղակարտերում պարտվեցին, հայ ազգը գիտակից գտնվեց եւ ամուր կանգնեց և սրբորեն պաշտպանեց իր լեգիտիմ հայրենասեր հայամետ իշխանությանը։ Հիմա ես ձեզ հստակ նորից ասում եմ, այդ թափթփուկ մոծակներ, անժոյի բիսետկոմ հայտարարություն անողներ, որ դուք ասում եք, պետք է սեպտեմբերի 18-ից դուրս գաք եւ ազատագրեք իշխանությունը, այդ իշխանության ընտրող քաղաքացին, այդ իշխանությունը ընտրող քաղաքացին, այդ իշխանության մի մասնիկ, ես Մամեդ Սարաճյանս, ձեզ հստակ ասում եմ, գնաք ձեր պապաներին եք ասեք, եթե ինչ որ մեկ փորձեց ձեր երկրում անկայություն ստեղծեց, եւ ինչ որ այյան ճանապարհը 20-20 Ռոբիկի եւ Սերժիկի օրակարգով փորձեց իշխանությանը մարտարավերնետի, այսինքն հայ ժողովրդի մարտարավերնետի, ապա ես ձեզ երդվում եմ ամբողջ սրբություններով, հավատացած եղեք, ի ձևով փորձեցիք մարտարավերնետեք հայ ժողովրդի կողմից ընտրված իշխանությանը, այդ ձևով, այդ ձեռագրով, այդ օրակարգով ես ինքս եւ համ